առանձնացրել բողոքություն եւ մեզ մեղավորած շնորհի աստողություն անցանաց։ Եվ եւս խաղաղությանս ձեր առաջեսուք, վաս ընդհանկությանով ոչ նաղաչեսուք Սպրգիջին մեր Քրիստոս, Զիզնոսա ընդարտարս ընդասեցե եւս մեզ գեցուս շնորհի ողորմությանիրո, ամենակալ դերասված մեր գեցոյ ողորմյան։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Քրիստոս որդի Աստուծո խաղալ եւ բարեկուտ, կտակ վարաչական սիրով դիոքի ցանկությալ ծառայից կոչ։ Մանավանդ հիշյա սոքիս համորեն ասկիս հայոց նունչեցելոցն հավուր մեծի կալստյան արկայությանքով։ Արարժանի բողորմության, կավության և թողության մեղած, դասավոր յալ բայզարացով սուրպսկո հաճագոմյան տասուն, զիտույես լեր և առարի չամենեցուն տադավոր գենտանյաց է մերելոց, և կեզ վայլ է պարկ իշխանություն և բադիվ այժմ և միշտ և աբիդյան սավիդենից ամեն։ Սրելի ուղտավոր հարազատներ, Քիչ առաջ մենք աղոթ կատարեցինք, Աստծո տիմեցինք ցելով, հասիր մեզի օգնության, Ձեր Աստված, որ Տուն ապավենն ես, հույսն ես բոլոր ներվածներում, բոլոր անոնց, որոնք նեղություն կգրեն կամ նեղության մեջ են։ Ուղարկավորության մեզ առավողություն է այս առավողությունը, գիտեք ինչու համար։ Կտեսնեք ձեր շնչապատը, կտեսնեք մեր շինարար ոգին, ագարար արդյունը, ուր որ եղած ենք, շինած ենք, սկսյալ պատմական Հայաստանեն, հայկական Կիլիկիայեն և այստեղ և Սպիրկի բոլոր երկիրներում մեջ ուր համայնքներ գոյացուցած ենք, մենք շինարար ժողովուրդ եղած ենք։ Բայց կտեսնեք, որ հաճախ մեր դամքեն անգախ մենք դժվարություններու, նեղություններու կհանդիպինք և ճիշտ այդ պատճառով մենք մեր հույսը պետք չէ կտրենք, որովհետև Աստված մեր հույսն է։ Եվ պետք չէ փչացնենք մասնավորապար մեր հոգիի դաջարները, որ ոչ մեկ թշնամի գրնա մեր ձեռքեն խլել։ Մեր հոգևոր կանցերը, որ ոչ մեկ թշնամի գրնա խորդակել։ Այս ոգիով ուզեմ, որ վերադառնաք ձեր բնակարանները, շնորհակալություն հայտնելով ձեզի, և այս ոգին փոխանցեք մեր փոքր նոր սերունդի, մեր երեխաներուն, մեր մանուկներուն, մեր պատանիներուն և բոլոր բացականերուն, որովհետև այդ հույսը, այդ ապավենը, որ մենք մեր հոգիներում մեջ պահածենք որպես սրբություն, որպես ամուր դաջար, այդ չի գրնար կամ տվի ոևէ երևելի կամ աներևույթ թշնամիի կողմը։ Արդարձալ անգամ միևս կկնահատեմ ձեզ, որ այստեղ ներկա եք և հրաճիգային ավելի բազմությամբ ցույց տանք բոլոր ազգերուն, բոլոր ժողովուրդներուն, մանավանդ մեր թշնամիներուն, որ մենք գանք կհարադևենք, որովհետև մեր հույսը Աստված է և Աստված Աստուծո տված հույսը, ինչպես ավետարանը գսե, երբեք մեզ չամտցնե և պիտի չամտցնե։ Շնորհակալություն բոլորի ուխտերնիդ գադար։ Գիլիգյան։ Երբ որ